pari arăcit. Thank you.
իմ աչիկներում գարուններ ունեմ, իմ թերթիկներում անուշբույր եմ ես փրում, աճիներում դաշտերում։ Ինչու ես տխրել, տղա։ Ծաղկներիս է մեր չեն ծրում, այի։ Ինչ անեմ։ Փողը փոխիր, փոխել եմ, այի։ Այդ մի ծաղկամանի փողը բերել եմ լրջան դաշտերից, իսկ սրանը ծաղկածորից, իսկ այս մեկինը ծաղկասալի։ Մեր տան ծաղիկները աճեցիկ, գեղեցիկ ծաղիկներ դարձան, իսկ թագավորի տված սերմերը ոչ մի տեղ չեն ծրում։ Ինչ ով գիտե, ուսի սովորական հողում չաճեն այդ սերմերը, դրանց համար երևի հատուկ հող է պետք, ասում են կա եդեմական պարտեզ, այդ թե այդ պարտեզի հողից ունենալ։ Եդեմական պարտեզ, որտեղը։ Չգիտեմ տղաս, ասում են շատ շատ հեռու է։ Ես կգնամ, կգտնեմ եդեմական պարտեզը, և այնտեղից հող կբերեմ։ Դա շատ դժվար ճանապարհ է, դու այնտեղ չես կարող հասնել, եթե նույնիսկ հասնես էլ կյանքդ կարող ես վտանգել։ Ես կգնամ, կգտնեմ եդեմական պարտեզը։ Ախ, Տիգրան, ես քեզ ասում էի, գործ չունես թագավորի հետ, թագավորի պալատն ու աղջիկը մեզանից շատ հեռու։ Ես կգնամ, անպայմանի Տիգրան։ Այ քեզ հիմար տղա, այս գեղեցիկ ծաղիկները թողած գնում է եդեմական պարտեզ հող բերելու։ Գնա, որդիս, բարով գնաս եդեմական չքնախ պարտեզ, հաղթանակով վերադառնաս իմ մայրական օրհնանքը։ Կաթը ժպիտ ունի այս եդեմի։ Ինչ է անսահման աղջիկն է։ Եդեմական պարտեզ, այդ ինչ էր մեր են, որ միայն աչունեմ եդեմական պարտեզ։ Նա թողող բերի եդեմական պարտեզ, իսկ ես իր ծաղիկ։ Իսկ ես իր պարտեզի սերմ, ծաղիկները կտանեմ։ Ինչ ես անում այստեղ։ Դուք ինչ եք անում այստեղ։ Սիրելիս, ինչպես քեզ, այնպես էլ մեզ են հարկավոր ծաղիկներ թագավորին ներկայացնելու համար։ Ծաղիկները նա աճեցնում, ինքդ աճեցնում։ Լսի, ով կտան պարտեզ։ Ես, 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 ով առաջին է մտան նրա պարտեզ։ Ես, ես, ես։ Հայրիկ, նա եկել է ծաղիկներ տանում։ Լավի, ապագա թագավորին է, լավ բան։ Լավ, լավ, մի նստակա։ Ահա, այն ծաղիկները, ձեզ։ Ես։ Ամեն։ Լավ։ Արմեն, իսկ սա այն ինձ։ Իսկ սա ինձ։ Yeah.
չի կարելի նրան այնտեղից դուրս քշել, հետացիր մեղքը։ Ասա որ դեղը եդեմական բարձեսը։ Ես նրան այնտեղից դուրս կբռնեմ։ Համար ցածրեց երևում։ Դե ի՞նչ, եթե ուզում ես փորձի։ Վիշապը այ այն բարձրների եդեվում է։ Լսի դղա, եթե վիշապը այդ մենամարտը թող էս նրան հանգստանա, թե չէ նրա ուժը նորից կվերականգնվի։ Լսում եմ, պապի։ Thank you.
Վերացողի մեջ, եթե ծրեն, ուրեմն ճիշտ է ասում։
համար գաղտնիք չէ, որ մեր դպրոցում շնորհալի աշակերտները շատ-շատ են, եւ մենք նրանցից ձևավորել ենք հանրական ուղղակ։ Բայց մեկ դասարանի շրջանակում թեմականացնել այսպիսի ծավալում ներկայացնել ուղղակի հրաշալի։ Ապրիկ երեխաներ, դուք շատ լավն եք, շատ ճիշտ մարմնավորել եք ձեր կերպարները։ Յուրաքանչյուր երեխայի մեջ նստած է շնորհ, իսկ այդ շնորհը բացահայտողը իհարկե ուսուցիչն է, մանկավարժ։ Եվ ձեր շատ սիրելի դասվար ուսուցիչ Տիկին Մուրադյանը, համեցեք այստեղ Տիկին Մուրադյանը։ Որպեսզի կրթվեն, որպեսզի մեր ազգը ունենա գրագետ։ Ամեն ինչ